31-րդ հարցով առաջարկվում է, որպեսզի կառավարությունը ունի որոշում պարտքի դիմաց գույք ընդունելու միջոցառումների մասին։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիր փակ բաժնի տիրական ընկերության պարտքը կառավարության նկատմամբ վարկային պարտքի, ինչպես նաև մի շարք այլ պարտքերի դիմաց, ուրեմն դատական ակցիայի հարկադիր կատարումի կողմից առաջարկվել է, որպեսզի այդ պարտքի դիմաց ընդունվի ֆինանսների նախարարության կողմից գույք ընդունվի, գրանցվի սեփականության իրավունքը և փոխանցվի պաշտպանության նախարարության հաշվեկշիռը։ Կան հարցեր։ Հարցերը, բայց այնտեղ պարտքը 10 միլիարդ 415 միլիոն չէ՞ ընդհանուր պարտքը։ Բանը որոշման նախագծում նշված է, ուրեմն վարկային պարտքը 10 միլիարդ 207 միլիոն, դրամը բացի դրանից կան նաև այլ պարտքեր, պետական թուրքի գծով դատական ծախսերը 204 միլիոն, այսինքն այս երկու ծախսը իրար հետ կազմում է մոտավորապես 10 միլիարդ 400 միլիոն իշխանություն։